Բարև ձեզ, դուք միացել եք կողմնացույց ռազմական բլոգի։ Եթե բլոգը ձեր սրտով է, դրեք բութմատ դեպի վերև։ Եթե բլոգը ձեր սրտով չէ, դրեք բութմատ դեպի ներքև։ Նեղանալ չկա։ Հիմա վերջին օրերի ընթացքում Սիրիայում բավականին տեմպով իրադարձություններ են տեղի ունեցել, որոնք ուղղակի չեմ հասցրել կայացնել ձեզ։ Ինչևիցե, հավաքված ինֆորմացիան կներկայացնեմ ամբողջությամբ։ Վերջին օրերի ընթացքում սիրիական կառավարական զորքերը, զարգացնելով հարձակողական գործողությունները արևելյան Գուտոյի շրջանում, ունեցել են բավականին լուրջ հաջողություններ։ Շրջափակման մեջ գտնվող գրոհայիններին բաժանել են ևս երկու մասի, այսինքն Կատյոլը բաժանվել է ևս երկու մասի։ Կառավարական զորքերը ազատագրել են Մադիար քաղաքը, շրջափակման մեջ են գցել Խորաստա շրջանը, այնուհետև նվաճել են Ջեսրին ֆերման ու գրոհել Ատֆրիսի շրջանը։ Այսպիսով գրոհայիններին բաժանել են երեք մասի, հյուսիսային մասում մարտանչում են Ջեյշ ալ-Իսլամ և Ախրա Ռաշամ խմբավորումները, իսկ հարավային Կատյոլը գտնվում է Տախրի Ռաշա խմբավորումը, այսինքն նույն նախկին Ալ-Կայդան, նույն նախկին Ալ-Նուսր խմբավորումը և Ֆիլյա Կառախման ու Ախրա Ռաշան խմբավորումները։ Այս զինված խմբավորումների ինֆորմացիոն աղբյուրները հայտնում են պարբերաբար սիրիական բանակի կողմից իրենց հանդեպ քիմիական զենքի գործածության մասին։ Նույնը ասում են նաև արևմտամետ որոշ լրատվամիջոցներ քլորի կիրառման դեպքերի մասին, բայց դեռևս դրա ապացույցները այս պահին չկա, վիդեո, ֆոտո ապացույցներ քլորի կիրառման դեռևս չկա։ Իշնենք էլ ավելի հարավ, դառա քաղաք, որտեղ ինֆորմացիա է տարածվում այն մասին, որ պրոամերիկյան և իսրայելական զինված խմբավորումները պատրաստվում են հարձակում գործել դառա քաղաքի վրա։ Ինֆորմացիան դեռ ճշտված չի։ Հիմա գնանք հյուսիս, ինչ է կատարվում Աֆրինում։ Աֆրինում քրդերի համար բավականին ծանր իրավիճակ է ստեղծվել, թուրքական բանակը և այսպես կոչված ազատ սիրիական բանակը, որը նախկին Իգիլի բանակն է, հաջողությամբ շարունակում են իրենց գրոհները և ևս որոշ շրջաններ, տարածքներ գրավել են քրդերից և ընդհուպ մոտեցել են Աֆրին քաղաքի արվարձաններին երկու կողմից, ոնտեղ մնացել ընդամենը 5 կիլոմետրանոց մի երակ, որը կտրելու դեպքում Աֆրին քաղաքը և Աֆրին քաղաքից հյուսիս ընկած բոլոր տարածքները հայտնվում են շրջափակման մեջ։ Հիմա մի քիչ ռազմական քարտեզների օգնությամբ փորձենք ավելի մանրամասն հասկանալ իրավիճակը Աֆրինում։ Եվ այսպես, կա ֆոտո հիմքեր, որ քաղաքից խաղաղ բնակչությունը քաղաքի կենտրոնից փորձում է փախնել, կան այսպիսի երկար կոլոնաներ։ Եվս ինֆորմացիա, արդեն վիդեո ինֆորմացիա տեսնում ենք նորից Աֆրինից, փախնում են հազարավոր մարդիկ, քանի որ թուրքական բանակը շարժվում է առաջ։ Եվ այսպես, այստեղ հայտնում եմ, որ թուրքական բանակը արդեն մի քանի կիլոմետր հեռավորության վրա է Աֆրինից, իսկ այս աղբյուրը հայտնում է, որ վերջի 24 ժամվա ընթացքում 126 թուրք զինվոր են սպանել քրդերը։ Sky News-ն է հաղորդում, որ Աֆրինի հիվանդանոցները լի են
թուրքական ռմբակոծություններից տուժված խաղաղ բնակչությամբ, կան նաև տուժված երեխաներ։ Թուրքական լրատվական աղբյուրները տարածել են ինֆորմացիա դրոնով նկարած, որտեղ մեկնաբանվում է, որ քրդական զինված ուժերը չեն թողնում, որպեսզի խաղաղ բնակչությունը հեռանա Աֆրին քաղաքից, ճանապարհները փակում են։ Այստեղ տեսնում ենք թուրքական օդուժի ռմբակոծության ֆոտոները Աֆրինի շրջակայքում։ Աֆրին քաղաքից հյուսիս, այստեղ կա ինֆորմացիա, որ շատ դաժան մարտեր են ընթանում։ Թուրքական բանակը ևս այստեղ անդադար ինֆորմացիա կա, որ 1-2 գյուղ են նվաճել դեպի արևմուտք։ Արևմուտքում նույնպես ինֆորմացիաներ կան առաջխաղացման մասին։ Աֆրինից դեպի հարավ ընկած տարածքներում հարակից կառավարական զորքերին ինֆորմացիա է տարածվում այն մասին, որ Սիրիական կառավարական գվարդիան այստեղ զորքեր է կուտակում մարդու իրավունքների պաշտպանության դիտորդական ինչ-որ առաքելության նպատակով։ Սիրիական ազգային գվարդիան այստեղ մի քանի դիտորդական, այսպես ասած, կետեր է հիմնել։ Ամփոփելով եղած ինֆորմացիան, կարելի է ենթադրել, որ Աֆրինում քրդերի դիմադրությունը երկար չի կարող տևել, որտեղ ուժերը անհամեմատ անհավասար են։ Թուրքական բանակը լայնորեն կիրառում է հրետանի օդուժ, ի տարբերություն դրան քրդերը չունեն ոչ հրետանի, ոչ օդուժ և ոչ մի լուրջ զրահած տեխնիկա։ Հրետանին այստեղ մեծ դեր է տանում, հիմնականում եթե քրդերը ունենային հրետանի, բավականին խիտ կրակով կարողանային այդ հարձակման ուղղությունները հրետակոծեն, թուրքերը այս տեմպերով չէին շարժվի առաջ։ Եթե համեմատական տանենք Արցախում ապրիլյան պատերազմի ժամանակ տեղի ունեցած իրադարձություններին, ապա կզգանք, որ հրետանու առկայությունը բավականին լուրջ դեր է կատարում նմանատիպ լայնամասշտաբ հարձակումների ժամանակ։ Ապրիլյան պատերազմի ժամանակ Աղդամի ուղությամբ ադրբեջանական ուժերը բավականին լուրջ ուժեր էին կուտակել հարձակման անցնելու համար, բայց նրանք տեղից չկարողացան ուղղակի շարժվել, իշնորիվ մեր հրետանու, որը ուղղակի տեղում խեղտեց ադրբեջանական բանակի այդ հարվածային ուժերին, անդադար կրակով ուղղակի հրիմ մատնեց ամբողջ տերտերի շրջանը, այնպես որ հրետանի ունենալը լավ բան է։ Իսկ ռազմական բլոգին հետևելու համար կարող եք միանալ ալիքին և դնել բութ մատ վերև կամ ներքև ըստ ձեր հայացողության։ Եղեք առողջ, միջ նոր հանդիպում։Артиллерийский снаряд 2К-25 Краснопольский.